Թանկագին հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթրում, այսօր մենք ներքաղաքական իրավիճակի մասին զրուցելու ենք վերլուծաբան Աննա Աբրամյանի հետ։ Աննա, ողջույն, շնորհակալ եմ մեզ կրկին ժամանակ տրամադրելու եւ քո հետաքրքիր վերլուծություններով մեզ հետ կիսվելու համար։ Վերջին անգամ, երբ որ մենք զրուցեցինք, եկանք այն եզրահանգմանը, որ ընդդիմության քայլերը բավարար չեն Փաշինյանին հեռացնելու իշխանությունից եւ Հայաստանի այս կործանման ուղին կասեցնելու համար։ Հիմա կարծեք թե շատ բան ավելի պարզ է, ընդդիմությունը ըստ էության կարելի ասել, որ համակերպվել է այս իրավիճակի հետ, որ Փաշինյանին գոնե այս փուլում չի կարողանալու հեռացնել, ավելին ընդդիմությունում սկսել են արդեն պառակտման գործընթացը այդ այսօր կուսակցությունների շինքում կամ հայրենիքի փրկության շարժման մեջ։ Ձեր գնահատականները այս մասով, խնդրեմ։ Բարև Բորիս ջան, շնորհակալություն, որ հնարավորություն եք ընձեռում հեռավար կապով խոսելու։ Ուրեմն ես գտնում եմ, որ ընդդիմության ջանքերը չիրականացան այնպես, ինչպես իրենք ներկայացնում են եւ ինչպես նոյեմբեր, դեռևս դեկտեմբերի կեսերը ընդհուպ մինչև ցանկանում էր ըմբոստացած ցասման մեջ գտնվող ժողովուրդը, քանի որ կար պառակտում, այսինքն ընդդիմադիր շարքերում ոչ թե պառակտումը եղավ, քանի որ չստացվեց ինչ որ գործողություններ իրականացնել, այլ ընդդիմադիր շարքերում կան այնպիսի ուժեր, որոնք հակառակ գնալով իրենց իսկ արած հայտարարություններին, որ իրենք չեն բանակցելու կապիտուլյանտ իշխանության հետ, որ իրենք ամբողջովին սատարում են ժողովրդի այն ասում ըստ որի հանրությունը ասում է ես չեմ ընդունում այդ պարտությունը, որովհետև ունեմ ահա այս քանակության, այս բովանդակության ապացույցներ, որ սա պարտադրված պարտություն էր, ծրագրավորված պարտություն էր, եւ ես առնվազն քննել եմ ցանկանում եղածը եւ առնվազն հաջորդիվ գործողությունները, իրադարձությունները Հայաստանում չեմ ցանկանում դնել այս պարտությունը կազմակերպած ուժի տնօրինության տակ։ Իրենք գնացին որոշ ուժեր ընդդիմությունից, գնացին բանակցությունների, նույն կապիտուլյանտ նախագահի հետ, նույնիսկ հանդիպեցին հենց ինքը Փաշինյանի հետ։ Եվ ես գտնում եմ, որ իրենք այդ ողջ ընթացքում, որ ասում էին այո, մենք ժողովրդի հետ ենք, որպեսզի սատարենք ցասումը, իրականում դրան զուգահեռ իրականացնում են իրենց իսկ կոչերին անհարիր գործողություն, այն է բանակցել կապիտուլյանտ իշխանության հետ եւ տարան ահա այսպիսի կործանարար ճանապարհով։ Տեսեք, դուք շատ այսպես տեղին դիտարկում արեցիք ընդդիմության հետ որոշ ուժերի մասով, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ նաև մնաց, այսինքն որը ավելի ճիշտ կլներ, որ ընդդիմությունը ի սկզբանե այդ ուժերին չվերցներ իր հետ, այսպես ասած իր նավ, թե պետք է այնուամենայնիվ փորձեին նաև այդ ուժերին, որոնք այս ընթացքում ի սկզբանե ինձ համար գոնե իրենց մասով հասկանալ էր, որ ինչ-որ ընթացքից խաղեր են տալու իշխանությունը, իրենց չվերցնելն էր ճիշտ, թե վերցնել, բայց փորձել փոխել իրենց մտադրությունները։ Պետք էր վերցնել եւ իրականացնել վճռական ծրագիր, որը պահանջվում էր ոչ միայն հանրության ներքին ցասման պատճառաբանությամբ, այլ պահանջվում էր ներքաղաքական եւ արտաքին քաղաքական որոշակի ֆորս մաժորային գործոնների համադրությամբ։ Այսինքն որոշակիորեն պետք էր իրենք իրենց շահերը մեկ կողմ դնեին եւ հավատային, որ այդ ճանապարհով շարժվելիս եւս իրենք կարողանալու են քաղաքական իրենց դիվիդենդները ստանալ։ Ես չեմ գտնում, որ վճռական ներուժով է փրկության կոմիտեն լծվել այդ գործին նոյեմբերի երկրորդ կեսին, դեկտեմբերի առաջին կեսին տեղի ունեցած բազմահազարանոց ցույցերի ժամանակ։ Եվ ժողովրդական ցասումը մնայուն լինելով տեղում, ինչպես որ հիմա է, իրենք ստեղծեցին մի այսպես անվստահելիության խորխորատ իրենց եւ հասարակության միջև, որովհետեւ
մեր հասարակությունը չէր ցանկանում մտնել շենքեր եւ ինչ որ լինչի դատաստան տեսնել։ Մենք այդ հասարակությունը չենք, մենք նման երևույթներ կարող ենք տեսնել բռնապետական հասարակություններում, որոնք են նույն Թուրքիան, նույն Ադրբեջանը, ակնատես են եղել Իրաքում կամ Լիբիայում, որակապես մենք այլ հանրություն ենք, որը դեռևս նաև չէր ընդունում բացի ընդդիմադիր շարքերից, չէր ընդունում, որ օրինակ զինված ուժերի գենշտաբի կազմում կամ ԱԱԾ-ի կազմում կամ նույն դատախազությունում կամ նույն ՀՔԾ-ում կարող են լինել այդչափ ոչ հայրենանվեր աշխատակիցներ։ Սակայն այդ աշխատակիցները եւս եւ հասարակությունը եւս միևնույն ժամանակ սպասում են այդ իրենց երկուսի շատ կառուցողական ձևով կապող օղակի հանձին ընդդիմադիր առաջնորդների։ Ոչ մի առաջնորդ նոյեմբերի 9-ի գիշերը չեկավ չկանգնեց եւ ասեց ես պատասխանատվություն եմ վերցնում եղածի համար։ Եվ հետո ընթացքում իրենք մարեցին այդ ցասումը եւ իրենք էլ հենց մենք հետևում էինք գիտեք Սփյուռքը այսպես էկրանով է հետևում այդ էկրանից կարծես հաց ու ջուր ստանային էլի մարդիկ գրում էին հարցնում էին կիսվում էին եթերներով ու միշտ կար այդ բանը որ ասում են կներեք իսկ ինչու տուն ուղարկեցին գրում են այսքանը Լիբանանից են գրում չգիտեմ Ֆրանսիայից են գրում Ամերիկայի Միացյալ Նահանգներից Ռուսաստանի Դաշնությունից ասում են այսքանը Եվ հասկացանք, որ կա միտումնավոր քայլ, եւ կա մի կողմից իրենց ներսում չկա այդ առաջնորդությունը վերցնելու քաջությունը, ասեմ, կամ թեկուզ եւ շահարկումը։ Մյուս կողմից էլ արդեն այդ նշածս երկու շերտերի հապաղումը սկսվեց, որը դեռևս փնտրում էր առաջնորդին։ Աննա, ես կխնդրեմ, քանի որ դուք բավական օբյեկտիվ գնահատականներ եք հնչեցնում եւ նաեւ Հայաստանից ներքին այժմտաժից դուրս եք ֆիզիկական իմաստով։ Խնդրեի, ես թվարկեմ 17 ուժերի հիմնական խաղացողներին ձեր գնահատականով ինչ հնարավորություն ունեն այդ ուժերը եւ ինչ դերակատարում կարող են ունենալ ապագայի զարգացումներում, եթե դեմ չեք։ Գիտեք, որ 3-4 ուժ են հիմնական խաղացողները, խնդրեմ, Բարգավաճ Հայաստանի մասով ձեր գնահատականը ինչպիսին, ինչ հնարավորություններ ունեն եւ ձեր կարծիքով ինչպես կդրսևորի իրեն այս ուժը առաջիկայում։ Ես տեսնում եմ, որ նրանք արդեն իսկ բավականին անգլերեն ասած հետին նստարանը, հա, կարծես իրենք չեն ուզում վարորդի դերը վերցնեն, որովհետև իրենք չունեն այդ ներուժը, որ դառնան հստակ առաջնորդ, եւ ուրեմն պետք է ապավինեն մեկ այլ առաջնորդի, նման ընդդիմադիր ուժերի դեպքում նորմալ է, բոլոր երկրներում կա դա, սակայն իրենք այլևս դիսկրեդիտացիայի գնացին, որովհետև որոշակի շահարկումներ, որոնք շատ ակնհայտ են այդ քաղաքական ուժի տնտեսվարական գործունեության տեսանկյունից, իրենք այդ շահը գերակա համարեցին հայրենիքի շահին եւ գնացին նախ հանդիպեցին Նիկոլ Փաշինյանի հետ, ես անկախ նրանից ինչպիսի բովանդակություն է ունեցել այդ հանդիպումը, երբ որ դու դուրս ես գալիս փողոց, հավակնում ես առաջնորդ լինելու, մարդկանց հետ միասին կանգնում ես եւ գոռում ես, որ դու ցանկանում ես, որ դավաճանը հեռանա, որ քեզ անհարիր է դավաճանի կողքը նստել, իր հետ աշխատել, իր հետ խոսելու ոչինչ չունես, ուրեմն առհասարակ նույնիսկ հանդիպման համաձայնելու երևույթը նշանակում է, որ իշխող ուժը ինչ-ինչ կուլիսային լծակներ է օգտագործել կամ որոշակի դիվիդենդներ է ներկայացրել, որի շուրջ էլ տեղի ունեցել որոշակի բանակցություն։ Եվ իրենք որպես ներխորհրդարանային ընդդիմադիր ուժ, նույնիսկ ներկա պայմաններում չեն իրականացնում այն, ինչը օբյեկտիվորեն, երբ որ մենք համեմատում ենք այլ երկրների հետ, դա կարող է լինել Բրիտանիայի պարլամենտը, կարող է լինել Ուկրաինայի պարլամենտը, կապ չունի։ Իրենք չեն իրականացնում այնպիսի մի որակի ակցիա, որը անցնի բոլոր երկրների հեռուստաեթերներ, որով մենք աշխարհին կկարողանանք ազդարարել, որ ընդդիմադիր ուժը չի ընդունում պարտությունը։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանին չի ընդունում եւ ընդունում է մյուս այսինչանին, այլ մենք այսօր Հայաստանից չենք լսում այնպիսի հակադարձող քաղաքական օրակարգ, որը աշխարհին ասում է,
աշխարհի հատկապես աշխարհաքաղաքական ուժային կենտրոններին, ասում է ես չեմ ընդունում այս պարտությունը։ Դա չի նշանակում, որ ես խոստանում եմ բոլորին գնամ ռևանշի, սա անեմ, նա անեմ։ Դու կարող ես չընդունել պարտությունը եւ այդպիսի կարգավիճակով հասարակությունդ կազմակերպել, զարգացնել տասնյակ տարիների ընթացքում։ Եվ չընդունել պարտությունը, քանի որ քո սահմանային տարանջատումները, քո գերիների ճակատագիրը, քո բնակավայրերի ճակատագիրը, մշակութային հուշարձանների ճակատագիրը դիմացի կողմը որևէ կերպ չի երաշխավորում որպես քաղաքակիրթ հավասարակշռությունը ուժերի պահող ուժ։ Այսինքն դրանով իրենք որակապես չեն տարբերվում մեզ դեպի պարտություն տանող թավշյա իշխանություններից։ Իսկ ԼՀԿ-ին, երբ որ լսում ենք, այնտեղ առհասարակ ընդդիմություն իրենց անվանել չի կարելի, իրենք իշխանական ուժ են։ Մեկ դեմքը մեր կողմից արդեն բացասականորեն ընդունվող իմ քայլականների դեմքը, շատ սուր ցասման դեպքում իրենք ուղղակի փոխում են ԼՀԿ-ի դիմակով։ Եվ ԲՀԿ-ն որոշակի ինտրիգների մեջ է ընկնում, թողնելով որպեսի ԼՀԿ-ից ինչ-որ խոսնակներ իրենց անունից ինչ-որ հայտարարություն անեն, հետո դրան չի հետևում իրապես պաշտոնական հերքում։ Այսինքն դիմակներով, հետնաբեմային ինչ-որ խաղերով դու չես կարող առաջնորդ դառնալ, եւ ուրեմն իրենք նաեւ հնարավոր է, որ այս ընթացքում իրապես ուժ ներկայացնող արտախորհրդանական քաղաքական գործիչների կամ ուժերի հետ փորձում էին իրականացնել ինչ-ինչ բանակցություններ իրենց համար շահավետ ելքի տեսանկյունից, հա, եւ միգուցե դա չստացվեց իրենց մոտ, միգուցե չստացան այն, ինչը իրենք ցանկանում են եւ որոշեցին գնալ այդ մյուս ճանապարհով, որովհետեւ տեսեք, իրենց դեպքում որ դուք նշում եք, իրենք նաեւ մաս են կազմում այն ամենի, ինչը կատարվել է մեզ հետ եւ շարունակում է կատարվել այս 2 եւ 8 տարիների ընթացքում։ Ձեր գնահատականը խնդրեմ նաև դաշնակցության եւ հայրենիք կուսակցությունների մասով, ինչպիսի հնարավորություններ իրենք ունեն քաղաքական դաշտում եւ ինչպես են իրենց դրսեւորել այս ընթացքում։ Ես անձամբ իմ գնահատականով ես սպասում եի Հույդայից ավելի վճռորոշ դերակատարում, սակայն ունեի որոշակի վերապահումներ, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի են ունենում ընտրություններ եւ հետընտրական շատ անորոշ եւ լարված վիճակ, որը ընդհանուր մինչեւ հիմա շարունակվում է, որովհետեւ այդ կուսակցության իրական գործողությունների ծրագիրը չի կարող իրականացվել առանց այդ ներուժի գնահատականի, ուղղակիորեն կամ անուղղակիորեն, հրահանգով կամ խրախուսանքով լինի, տարբերություն չկա, ես նրանց գործողություններում տեսնում եի որոշակի դեպի խուսափողականություն չէ, այսպես կոչված հանգիստ, մենք հավաքվեցինք, մենք քաղաքակիրթ ձևով մեր պահանջը ներկայացրեցինք, իսկ հիմա բոլորս գնանք տուն, կվերադառնանք վաղը կամ մի քանի օրից, ինչը անընդունելի է, եւ կշարունակենք ներկայացնել մեր պահանջը եւ իրենք շատ այսպես շեշտում էին, որ նման ձևով իրենք կգնան կհասնեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Ինչի դեպքում ես տեսնում եմ, որ նույնիսկ այդ աշխարհաքաղաքական ուժերը, որոնք այս թավշյա իշխանությանը պահում են աթոռին, իրենց գործողությունների հաշվարկը կարծես թե ոչ թե Հույդան չէր իրականացրել, այլ այդ ուժերի եւ այդ դրսում գտնվող որոշակի կառույցների միջև կան որոշակի տանդեմներ, եւ ես դրանք չեմ կարող հերքել, ես դրանք տեսնում եմ իրականացվում են եւ միգուցե հենց իրենց կուսակցության ներսում որոշում կայացնելու ավելի դանդաղ ու խրթին գործընթացներ են տեղի ունենում, ինչը ստիպում է, որ նրանք եւս դանդաղեցնեն գործընթացը։ Հետագայում ես տեսա ինչպես էր Իշխան Սաղաթելյանը Վազգեն Մանուկյանի հետ իրականացնում շրջաններ այցը, մարդկանց հետ հանդիպումներ, բացատրություններ, ուղղակի ես գտնում եմ, որ այդ միջոցառումները ես չէի օրինակ փորձի անվանական իրենց վերաբերել այս կուսակցություններին, ես կարող եմ այսպես ասել, որ իրենց գործողությունները չեն համապատասխանում զարգացող իրադարձությունների ուժգնությանը։ Իրենք դրանով ես գտնում եմ, հա, որ որոշակի կողմնացույցային առաջնահերթություն պետք է ունենան
տարածաշրջանային զարգացումները։ Դրանով մենք պետք է կողմնորոշվենք եւ այդտեղ է որ կաղում են բոլորը եւ չեն կարողանում հենց այդ հատույթում գտնել իրար մեջ մեկ ընդհանուր, որտեղ իրենց առանձին որ վերցնենք, իրենք բոլորը ունեն շատ հետաքրքիր ռեսուրսներ։ Եվ հասարակությունը պատրաստ է նրանց հետ աշխատելու եւ լսելու եւ այս ընթացքում ցույցերի ընթացքում ի հայտ եկան իրենցից որոշ գործիչներ, որ մարդիկ լսում էին, բայց հասարակությունը առհասարակ հոգնել է ինտրիգներից, որովհետեւ իրավիճակը ինտրիգներ չի թույլատրում, չի կարող տոլերանտ լինել ինտրիգների հանդեպ, այնպիսի քաղաքական օրակարգով, որը գործում էր սեպտեմբերի 27-ից առաջ օրինակ։ Մենք չունենք այսպես սահուն ներդաշնակ ինչ-որ այսպես քաղաքական գործընթաց, անվտանգության պաշտպանության խնդիրները լուծած կամ դրանք չեզոքացրած պետության ներսում։ Մեր ցանկացած շարժ, լինես ընդդիմություն թե իշխանություն, այսօր կանխորոշում է մեր հաջորդ 50 տարիների ապագան, 100 տարիների ինչպիսին լինելու ապագան։ Եվ մենք իրավունք չունենք գործել նույն սխալները, որոնք գործել են մեզ նախորդած, անցյալ դարի նախորդած քաղաքական գործիչները 100 տարի առաջ։ Հայրենիք կուսակցությունը սա էլ հավելեմ, ես գտնում եմ, որ տեսեք, եթե մենք իրապես ունենայինք միաբանություն այս ուժերի միջև, մենք ունենայինք հետաքրքիր իրենք շատ այսպես ես տեսնում եմ այնտեղ ԱԱԾ սպաներ, ես տեսնում եմ ուժային կառույցի ինտելեկտուալ որոշակի կենտրոնացում, անկախ նրանից մենք անձանց մասին ինչ ենք մտածում, ինչ ոչ, ես կարող եմ դատել այնքանով, որքանով էկրանից այս կողմ եմ դիտել, իրենց ելույթները, իրենց տրամաբանությունը եւ այլն, ես օրինակ կսպասեի, որ նախկին ԱԱԾ պետը համադրելով ՀՅԴ-ի հետ իր ներուժը, համադրելով ԲՀԿ-ի հետ իր ներուժը, Վազգեն Մանուկյանի հետ իր ներուժը կարողանար գծել որոշակի ճանապարհաքարտեզ, որը կբերեր հստակ արդյունքի։ Եվ երբ որ դա չի իրականանում, ես չեմ կարող ասել, որ նախկին ԱԱԾ պետը անփորձ է եւ դրա համար չստացվեց։ Ես միայն կարող եմ ասել, որ կան քաղաքական հաշվարկով տեղի ունեցող ինտրիգային process-ներ։ Ու ես կարող եմ հիմա ասեմ, որ դրանք բացասական եմ գնահատում, որովհետեւ տեղաշարժ մենք չենք տեսնում, փոփոխություն չենք տեսնում, միևնույն ժամանակ ամբողջապես չհուսահատվելով եւ հույսի համար մի փոքր դուռ բաց թողնելով մի փոքր ճեղք, ասելով իսկ միգուցե տեղ թողնենք, որ իրապես նրանք փորձում են շատ ավելի արդյունավետ ինչ-որ մի ճանապարհ գտնել եւ դուրս գալ իրավիճակից ու ես գտնում եմ, որ հենց այս արտահայտության վրա իմ լսարանում շատ մարդիկ ասելու են, ինչ միամիտ բաներ ես ասում, դա եմ լսում, բայց թողնենք տեղ դրա համար։ Տեսեք, Աննա, դուք երկար ժամանակ առնվազն վերջի 2-2.5 տարում խոսել եք այս աշխարհակաղակական այս գործընթացների մասին, դրանց Թուրքիայի եւ Իսրայելի մասնակցության մասին, եւ կարծեք թե Միքայել Մինասյանը իր հայտնի փաստերով թուրքական գործակալի մասին խոսքը Արադ Միրզոյանի մասին եկավ, այսպես ասած, ապացուցելու ձեր մտահոգությունները, որ դուք այս վերջին տարիներին խոսում եք դրա մասին։ Իսկ նախ ձեր վերաբերմունքը այդ բացահայտմանը եւ արդյոք սպասելի է այլ ավելի աղմկահարույց բացահայտումներ ձեզ համար եւ երկրորդ դուք տեղյակ եք, որ 2018-ի իշխանափոխության այսպես ասած այդ թիմը Նիկոլ Փաշինյան թիմը քայլերթի օրինակը այսպես իշխանափոխություն անելուց ոգեշնչվել է նաեւ թուրք գործիչ քաղաքական դրանից տեղյակ եք թե ոչ բուն որպես բացահայտման որակով այնպես ինչպես Միքայել Մինասյանն էր հայտարարում, ոչ, ես այդպիսի փաստացի տեղեկություն չունեմ, այդ իսկ պատճառով ես իմ ձեզ տված հարցազրույցում էլ նշեցի, որ ես դիտարկում եմ իրադարձությունների զարգացումը Թուրքիայի վարած արտաքին քաղաքական օրինաչափությունների տեսլականով համադրելով իրենց գործողությունները Սիրիայի տարածքում, հետևելով թե ինչպես են իրենք վերաբերում նույն իրենց ամերիկացի գործընկերների հետ կամ ՆԱՏՕ-ի որքան էլ որ տարաձայնություն ունենան, իրենք գործընկերներ են, թե Սիրիայի տարածքում եւ թե Իրաքի տարածքում, եւ այդ տեսանկյունից ակնհայտ էր, որ հենց այդ ճանապարհով էլ զարգացրել են իրադարձությունները, ընդ որում բրիտանա-թուրքական տեխնոլոգիաների համադրությամբ, որովհետև Անդրկովկասում
ՆԱՏՕ-ի պահանջված ներազդեցությունը, որը մենք հիմա արդեն տեսնում ենք որպես կայացած փաստ, տեսնում ենք Ռուսաստանում ինչպիսի ներքաղաքական պրոցեսներ են սկսել զարգանալ եւ ՆԱՏՕ-ն ինչպես է սեղմում իր օղակը հատկապես Ռուսաստանի Դաշնության արևմտյան սահմանների ուղղությամբ, Մերձերծովյան սահմանների ուղղությամբ եւ վերջապես Անդրկովկաս, այդտեղ ՆԱՏՕ-ն որպեսի դոմինանտ դիրք գրավի, ինքը բնականաբար գործելու է Թուրքիայի միջոցով։ Մենք չենք կարող այստեղ տեսնել նույն Արցախյան պատերազմի ժամանակ հնչեցրած վարկածը, որ այստեղ կլինեն սկանդինավյան զորքեր։ Միևնույն է լինելու են թուրքական զորքեր, որովհետև նրանց ընդհանուր գործունեության ծրագիրը ներգրավում է նաև Հյուսիսային Կովկասը, ներգրավում է Կենտրոնական Ասիան, այսինքն պետք է լինի այդ թուրքական վերծանությամբ իսլամիզմի էլեմենտը։ Սա մեկ օրինաչափության ընդհանուր մոտեցումը Թուրքիայի կողմից։ Հիմա ինչ է պահանջվում Թուրքիայի, Բրիտանիայի, մյուսների համար, այս ճաշը եփելու համար։ Իրենց հարկավոր է, որպեսզի իրենց կառավարման եւ կոմունիկացիոն տեխնոլոգիաների առումով գրագետ ինչ որ կոնտինգենտ հավաքվի, որի հետ իրենք կարող են աշխատել, աշխատանքային ինչ որ գործընթաց ստեղծել, որ իրար այսպես օտար լեզու չհնչի։ Եվ իրենց հիմնական վեկտորը գործունեության պետք է լինի հակադարձումը այն հայկական ներուժին, որը նույնչափ սահուն համագործակցություն ունի մեր բնական դաշնակցի Ռուսաստանի հետ։ Այսինքն մենք մինչ այդ թավիշը հատկապես ունենք Պաշտպանության նախարարության ԱԱԾ-ի, չէ՞, մեր ուժային համակարգը, ինչպես նաև արտաքին քաղաքականության որոշակի սեգմենտներ, մենք այս սերտ աճած ենք Ռուսաստանի Դաշնության հետ։ Դա մեր բնական անվտանգային ռազմավարական գործընկերն է։ Իրենք պետք է կազմեին մի խումբ, որը իրեն հակադարձում է այդ ուժի հետ։ Եվ դրա կոմունիկացիոն տեխնոլոգիաները առանց թուրքական ներուժի օգտագործման չեն կարող իրականացվել։ Եվ ուրեմն ունենք սորոսական կազմակերպությունների ցանկ, մի ամբողջ ցանցով գործող, որոնք համադրվում են նատոյական երկրների դեսպանատների հատուկ զարգացման ծրագրերով, սկզբում դրամաշնորհային ծրագրերով, աստիճանական 15-ից 20 տարվա ընթացքում շատ միլիմետրանոց քայլերով, այսինքն փափուկ ուժի ինստիտուցիոն մեխանիզմներ օգտագործելով, իրենք, այսպես ասած, մշակում են որոշակի կոնտինգենտ, տանելով հաշտեցման ծրագրերով թուրքական հասարակական կազմակերպությունների կամ ակադեմիական հիմնարկների շրջանակներում ինչ-ինչ փոխհարաբերություններ հաստատելու ճանապարհով, աղանդավորական կառույցների միջոցով հասարակության որոշակի ակտիվ շերտ եկեղեցու դեմ հանելով, որտեղ իրենք նշաձողեր են դրել, որ հիմնական հայկական սուվերենության կամ հայ-ռուսական ներդաշնակ համագործակցության հիմնասյուները եկեղեցին, ուժեղ բանակը, մեր հավատքը, մեր սուվերենությունը եւ այլն, այս բոլոր չափանիշներով մենք պետք է խոցելի դառնանք։ Այս բոլոր չափանիշներով նրանք պետք է ապացուցեին, որ մենք զրո ենք։ Սա իրականացվել է բոլոր մնացյալ հասարակություններում, որոնց հաջորդել է թուրքական ներթափանցումը՝ Վրաստան, Ուկրաինա, Սիրիա, Լիբիա, Իրաք, եւ մինչ օրս այսպես շարունակվում է։ Եվ մենք իրենց համար հեշտ թիրախ ենք եղել, որովհետեւ մենք փոքր երկիր ենք եւ բավականին միամիտ ենք, որովհետեւ մեր միատարրությունը որքանով օրհնանք է, այդքանով էլ մեր զգոնության անկման պատճառ է հանդիսացել։ Եթե մենք համեմատենք Լիբանանի կամ Սիրիայի հասարակության հետ, որոնք բազմաէթնիկ, բազմահավատ խմբավորումներ են, այնտեղ ավելի զգոն են։ Այնտեղ փորձում են շիաներին սուննիների դեմ հանել, ալևիներին հանել, չգիտեմ, քրդերի դեմ, այս մյուսին հանել այն մյուսի դեմ, կա հող պառակտման, մեր մոտ չկար, եւ դրա համար ստեղծեցին այս աղանդավորական եւ այլ, թուրքական տեխնոլոգիաներ օգտագործելով հակի ողջ ներուժը, ՀՀՇ-ական, այս լևոնական թևի ողջ ներուժը, եւ ԿՊՆ-ն ի սկզբանե որպես այդպիսին, միշտ եղել է, մենք իրենց CV-ները կարդում ենք, հիմա որ ազգային ժողովում են կամ նախարարներ, փոխնախարարներ,
դուք կտեսնեք թուրքերի հանդեպ աննախադեպ հանդուրժողականություն ցուցաբերող մարդիկ, այսինքն նրանք նույնիսկ որոնք ֆիզիկապես այդպիսի ծրագրերի անգամ չեն մասնակցել Թուրքիայում, իրենք այդպիսի աշխարհայացքի տեր մարդիկ են։ Ես մի օրինակ եմ ուզում բերել հենց ուրեմն 2018 թվականին իշխանապողությունից հետո Մխիթար Հարապետյանը, ով Թուրքի նախարարի պաշտոնը զբաղեցրեց, ինքը դրանից առաջ բավական հաճախ էր այցելում Թուրքիա որպես տուրիստական գիդ, այսպես ասած։ Եվ ինքը ինչ ասում է, որ Քայլերթի այդ ձևը, իշխանապողության այդ ձևը իրենք ընտրել էին երկու ոգեշնչման աղբյուր, առաջինը Մահատմա Գանդին ու երկրորդ օրինակը վերցրել ենք Թուրքիայի ընդդիմադիր առաջնորդ Քեմալ Քրքջօղլուից 2017 թվականի քայլերթից։ Այսինքն այն ժամանակ էլ կարծեք թե այսպես նյուանսներով հասկանալի էր, որ իրենք ինչ-որ թելերով կապվում են Թուրքիայի հետ, պարզապես հիմա շատ ավելի ակնառու է այս ինֆորմացիան մեզ համար։ Հիմա մենք կտեսնենք Թուրքիայում օրինակ, հիմա դեմոկրատների իշխանության գալով կամ կարելի ասել խորքային պետությունը, կառավարությունը, չէ, ամերիկյան establishment-ը, իրենք օգտագործել են այդ մեթոդաբանությունը Էրդողանի վրա որոշակիորեն ներազդելու համար, որպեսզի նա մնա ՆԱՏՕ-ի ռազմավարության որոշակի չափորոշիչներ իրենց համար մատակարարելու սահմաններում։ Չփորձի միայն օգտագործել այդ ռազմավարության շրջանակներում իրեն տրամադրված ռեսուրսները որևէ կերպ ՆԱՏՕ-ի ազդեցության շրջանակից դուրս գալու համար։ Եվ այդտեղ էլ այս թավշյա ուժերը, որ հիմա էլ դեռևս շարունակում են իշխանավարել, դնում են այդ ընդգծված գծիկը մեր հասարակությանը կեղծ ինֆորմացիա, կեղծ տրամադրվածություն վաճառելիս, որ իբրև թե ՆԱՏՕ-ն կամ ամերիկյան եվրոմիութենական համատեղ ժողովրդավարական վեկտորը կարող է վերահսկողության տակ պահել Թուրքիան եւ այլն, դա հնարավոր չէ, դուք այնտեղ չեք տեսնի, որ նման քայլարշավը բերի նման հետևանքների։ Իրենք միևնույն է, ցանկացած, եթե նույնիսկ հիմա Դավութ Օղլուն գա իշխանության այդ մեթոդաբանությունը օգտագործելով եւ այլն, այնտեղ կա հետին օրակարգ, ՆԱՏՕ-ի օրակարգ եւ հենց այդ օրակարգի շրջանակներում է մեր երկրում ինչ որ կատարվում է այդ ներուժի միջոցով պետք է մեզ դարձնի ՆԱՏՕ-ին ենթակա գոտի։ Այդ իսկ պատճառով նրանք իրականացրել են գործակալական ցանց ստեղծելու հստակ ծրագիր, վերցրել են որոշակի անդամներ, գործակալությունը կարող է լինել, չգիտեմ, այնտեղ Արարատ Միրզոյանի դեպքում փաստորեն ինքը ոտքով գլխով կամավոր այսպես ասած, ընդունել է դա, մյուսների մասին մենք դեռևս պետք է լսենք փաստաթղթերից, բայց կան նաև որ ակամայից, այսինքն որտեղ իրենք շատ երիտասարդ են, այսպես չեն հասկանում ինչպես կարող են իրենց օգտագործել, հիմա էլ չեն կարող իրենց կատարած գործողությունների շրջանակից դուրս գալ ու ասել, որ չէ, այսինքն իրենք անպայման չի դե յուրե թղթի վրա ստորագրված գործակալ լինեն։ Իրենց գործողությունները դեմ են գնացել մեր պետականությանը։ Մենք ունենք փաստացի կորուստներ, որոնք մենք չենք կարող այնպես մոռանալ, ինչ գծով որ իրենք տանում են այդ քաղաքականությունը։ Այնպես որ Միքայել Մինասյանի բացահայտումը ինքը բավականին լուրջ է մեկ, երկրորդը ինքը որպես այդպիսին հուշում է, որ մեկ հոգի չի, որ դա մի ամբողջ ցանց է, երրորդը ապացուցում է, որ մենք գործ ունենք թրքամետ խունտայի հետ, հանձին մեր իշխանության, եւ ուրեմն անդրադառնալով ձեր առաջին հարցին, մենք այստեղ չունենք սահմանադրականության խնդիր կամ քաղաքակիրթ մեթոդներով իշխանությունը այլ ուժի փոխանցելու խնդիր։ Մենք ունենք թշնամական կառավարություն։ Տեսեք, Աննա, հետաքրքիր օրինակներ բերեցիք Վրաստանի մասով, նաև այլ երկրների մասով։ Վրաստանում օրինակ թուրքական էքսպանսիան ավելի շատ տնտեսական, այսպես տեսքով է եղել։ Հիմա Հայաստանում այսպիսի տեղեկություններ են արդեն շրջանառվում, այսինքն հստակ նաև փաստաբաններ են հայտարարում։ Բոլորիս համար պարզ է, որ Արցախից հետո թուրքերի թիրախում հայտնվելու է Սյունիքը եւ արդեն իսկ հայտնվել է, ոչ թե հայտնվելու է։ Սյունիքը ըստ էության Եթե Փաշինյանը իրագործի Նախիջևանով Իրան գնալու ճանապարհային ծրագիրը, ապա կստացվի, որ Սյունիքի այդ մայրուղին արդեն մահանալու է տնտեսական իմաստով, այսինքն Սյունիքը այս իմաստով
բավական մեծ վնասներ է կրելու։ Մյուս կարևոր հանգամանքը Սյունիքը կորցրել է իր արոտավայրերի գյուղատնտեսական նշանակության հողերի մեծ մասը, սա ևս հարված է տնտեսությանը։ Հիմա տեղեկություններ կան, որ իշխանությունները փորձում են փակել Սյունիքի ամենամեծ հանքը, կոմբինատը, անվանումը չնշեմ, որի դեպքում գործազուրկ կդառնա մոտ 40,000 սյունեցի։ Սա կարող է մտահոգության առիթ դառնալ, որ հենց թաքուն նպատակը նա է, որ Սյունիքը պետք է դատարկվի, այսինքն մարդիկ տնտեսական ծանր վիճակում հայտնվելուց կլքեն ուղղակի այդ մարզը ու այն շատ ավելի հեշտ կլինի վերցնել, քան այսօր, երբ որ սյունեցիները այդտեղ ամուր կանգնած են։ Այո։ Եթե հիշում եք, ես մի անգամ վերցանել էի մի թուրք գաղտնի գործակալի հոդված, որը հանդես է գալիս որպես լրագրող, Al-Monitor պարբերականում հրապարակել էր, հենց պատերազմի ավարտից հետո, որ ինքը առաջին անգամ ընդունում է, որ 2001 թվականին ինքը որպես գործակալ, հայտարարելով, որ ինքը լրագրող է, այսինքն լրագրողի պաշտոնը օգտագործելով որպես cover անգլերեն ասած, հա, ինչպես են կոչվում հայերեն, հասկացեք ինչ եմ ասում, եկել է Թուրգուտ Օզալի անունից ինչ առաջարկներ ներկայացնելու Բաքվի իշխանություններին եւ Հայաստանի իշխանություններին Մեղրիի ճանապարհի վերաբերյալ, այն ժամանակ դեռևս, եւ նա նկարագրում էր միայն տարիների մասին է, թե ավելի վաղ 2001 թվականին, երբ որ փորձել են մեր իշխանությանը մոտենան Մեղրիի ճանապարհը բացելու համար, ես հիմա ձեր Սյունիքի մասին հարցին եմ ուզում պատասխանել իրենց ռազմավարության տեսանկյունից։ Ինքը այն ինչ որ ներկայացրել էր այդ հոդվածում, ես տեսել եմ ինչպես է իրականացվել եւ իրականանում է հիմա հենց այս պահին Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքում։ Այսինքն ինքը այնտեղ ասում է, որ երբ որ ինչ միջնորդավորությամբ փորձել են մեսիջ ուղարկել Հայաստանի Հանրապետության նախագահին Ռոբերտ Քոչարյանին, նախադրյալ են դրել, որ ցանկացած ճանապարհ, որը Թուրքիան համարում է իր ռազմավարության տեսանկյունից կարևոր, հաշվարկել են, որ այդ ճանապարհի շուրջը երկու կողմերին բնակվում է մոտ 50,000 հայ ազգի բնակչություն։ Իրենք ասել են, մենք ձեզ տնտեսական մեծ խթաններ ենք խոստանում, պայմանով, որ դուք այս 50,000 հայերին տեղափոխեք ուրիշ վայր, որտեղ դա մեր քաղաքականությունն է։ Իրենք ասում են, թող ձեր սուվերեն տարածքը լինի, հասկանում, բայց սուվերեն չի լինելու, եթե հայերը այնտեղից դուրս են գալիս, այնտեղ այդ իսկ պատճառով մենք տեսնում ենք այս, որ շատերին թվում է անհեթեթ հայտարարություններ է, ասում է Շուշիի բնակչությունը 90% ադրբեջանցի էր, այստեղ այսքան ադրբեջանցիներ են ապրել, այստեղ այնքան նախադրյալներ է ստեղծում, որ դրանք գալու են այդտեղ ապրեն, որտեվ դա թուրքական ծրագիր է։ Հիմա ներկայացնեմ իրենք Սիրիայում ինչ արեցին, եւ դուք պատկերացրեք Սյունիքը, նույն ձևով։ Սյունիքում նախ իրենք առաջարկում են Փոլ Գոբլի ծրագրով ռազմավարական ճանապարհ, որը ամբողջովին լինելու է ադրբեջանական եւ թուրքական վերահսկողության տակ։ Այնտեղ մենք դե ֆակտո ոչ մի սուվերենություն չենք ունենալու։ Ազգաբնակչության առումով իրենք հասկանում են, որ երբ որ այս որակի, այս չափի խապկանք է լինում, միգուցե սկզբում ժողովուրդը ատխայծը կուտի, բայց 10-20 տարի հետո հանկարծ անդրադառնալու են եւ Աստված գիտի Թուրքիայում ինչպիսի իշխանափոխություններ կիրականանան, հանկարծ ու տեղաբնիկ հայերը ըմբոստանան, զենք վերցնեն եւ այլն, իրենք նախապես մի քանի քայլ առաջ մտածելով բոլոր իրենց ռիսկային գործոնները իշահ իրենց լուծում են։ Իրենք Սիրիայում նույն ձևով 98 թվականի Ադանայի համաձայնագրով խոստացել են տնտեսական ընտիր թռիչքաձև աճ իրապես։ Եվ նույնիսկ իրականացրել են մոտ 7-8 տարի առանց վիզայի հատուկ տնտեսական ազատ առևտրային գոտի ստեղծելով Սիրիայի հյուսիս-արևելք արևմուտք հատվածներից Թուրքիայի հետ, տեղաբնակները իրենք առևտուր էին իրականացնում Թուրքիայի հետ, գնում էին, գալիս էին, վիզայի կարիք չկար, մեծ առևտրային կենտրոններ էին ստեղծված բազմաքանակ առևտրի եւ Բաշար Ալ-Ասադի ընտանիքը Էրդողանի եւ իր տիկնոջ հետ միասին ժապավեններ էին կտրում այդ վայրերում։ Հետո թուրքական
Համատեղ նաև որոշ արևմտյան ընկերությունների մեծ ենթակառուցվածքային ֆինանսավորմամբ ստեղծվեց այդ արտերիա հանդիսացող M4 եւ M5 մայրուղիների համակարգը, որը միջերկրականից գալիս հասնում է մինչև Իրան, այսինքն նույն երկաթգծի, որ հիմա մենք տեսնում ենք, չէ՞, մեզ երկաթգիծ են նկարում, ճանապարհներ են նկարում, այստեղով կգնաք այստեղ, այնտեղով կգնաք այնտեղ, ճանապարհը կառուցվեց հսկայական գումարներով, ամենավորակյալ արտերիաներից ողջ մերձավոր արևելքի եւ իրապես շատ երկրներ օգտվում էին։ Հորդանան, Լիբանան, Սիրիա, Իրաք եւ ինչ եղավ դրանից հետո։ Անմիջապես Թուրքիան մոռացավ թե ընկերություն, թե եղբայրություն, թե չգիտեմ ինչ, սիրիացի ընտանիքի հետ, ընդ որում Բաշար al-Ասադի կինը սուննի է եւ դա էլ որևէ ազդեցություն չունեցավ, այսինքն շահերն են կանխորոշում։ Եվ իրենք մտան պատերազմով, մտան ապօրինի կերպով, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Եվրոմիությունը, ոչ ԱՄՆ-ը իրապես չդատապարտեցին, ինչ որ բանաձևերից եւ հայտարարություններից այն կողմ չգնաց, այդ իսկ պատճառով ես համարում եմ, որ դա դատապարտում չէ, եւ հիմա դե ֆակտո այդ ճանապարհների ողջ գործունեությունը կառավարվում է Թուրքիայի կողմից եւ ճանապարհների երկու կողմում էլ իրենք տարհանում են բնիկների։ Մոտ 920,000 բնիկների տարհանել կամ կոտորածի են ենթարկել։ Եվ այնտեղ հիմա բնակվում են թուրքոմաններ կամ սիրիացի սուննիներ, որոնք ավելի պրոթուրքական հայացքների տեր են, հակա-ասադյան ռեժիմի ներկայացուցիչներ են, եւ կղզիացած մի քանի քրդական կազմակերպություններ ուժեր, որոնք ի սկզբանե ԱՄՆ-ի միջնորդությամբ որոշեցին, որ կարող են եւ ուզում են համագործակցել Թուրքիայի հետ, որովհետև այդ հատվածում նաև գտնվում էին Սիրիայի նավթի եւ գազի հիմնական ռեսուրսները եւ իրենց տնօրինության տակ են վերցնում։ Այս առումով իրենք այս ճանապարհները օգտագործելու են նույն կերպ տարհանելու լեզգիներին էլ եւ թալիշներին էլ Ադրբեջանի տարածքից, այնտեղ էլ իրենք չեն թողնելու, որպեսզի մնա որևէ ուժ, որը հանկարծ մի օր կարող է գլուխ բարձրացնել որևէ թուրքական իշխանության դեմ, դա լինի Էրդողան թե Դավութօղլու, այդպիսին է իրենց ռազմավարությունը։ Անդրադառնալով Սյունիքի, իրենք ի սկզբանե, քանի որ արդեն հայերի հետ գործ ունեն ոչ սուննիներ եւ այլն, այս խաղաղասիրության, մի քիչ էլ ռուս խաղաղապահներից որոշ ժամանակով վախենալով 5 տարի ասենք, հա, Սիրիայի դեպքում 10 տարի տևեց, բայց հիմա տեխնոլոգիապես ավելի արագ դարաշրջան ենք ապրում եւ ավելի քիչ քանակությամբ ազգաբնակչության մասին ենք խոսում։ Այնտեղ որտեղ մենք ազգ ենք տեսնում Սյունիք եւ պատմություն, իրենք կոպիտ ասած իրենք գլխաքանակով են մտածում, այդպիսին է իրենց տեսլականը, դրա հետ են մեզ Թավիշը ասում, ունենանք խաղաղ համակեցության ինչ որ պայմաններ, ոչինչ որ 7000 տղա մահացավ, ոչինչ որ Արցախը գնաց եւ այլն, իրենք Սյունիքը հիմիկվանից կդատարկեն, ցանկացած տնտեսական նախադրյալից կզրկեն տեղաբնակներին, նրանք ովքեր կհամառեն կփորձեն չհեռանալ, իրենք կսկսեն ապրել փոքրիկ կղզիներում, կղզիացած վիճակում, ինչպես իրականացվում է Սիրիայի նշածս երկու շրջաններում, այն դեպքում, երբ իրենց կողքը վեր կհառնեն, արդեն թուրքերի վարձկանների մյուսների կողմից վերաբնակեցվող գյուղեր, քաղաքներ, ադրբեջանա-պակիստանա-թուրքական հովանավորչությամբ, իրենք կունենան շատ գեղեցիկ բնակելի շենքեր, գազով, ջրով, լույսով, ամեն ինչով ապահովված, իսկ տեղացիները, ովքեր հրաժարվում են գնալու, կապրեն փոքր այդպիսի վիճակներում, կամ պիտի ընդունեն թուրքական իշխանությունը։ Մենք կարող ենք առնվազն ենթադրել, որ այդ 40,000 մարդու աշխատանքով ապահովող այդ հանքի փակումը կարող է ձեր ներկայացած սցենարի մի մասը լինել, որը Սիրիայում է կատարվել։ Անպայման, իրենք քայլ առ քայլ իրականացնում են այդ ծրագիրը։ Իրենց պետք է այդ ճանապարհների վերահսկողությունը, որը Մետաքսե ճանապարհի հետ է կապում, որքան կարելի է շատ կիլոմետրերով վերածել թուրքական եւ ուրեմն նատոյական վերահսկողությանը ենթակա հանգույցի, որը դուրս գա ընդհուպ մինչև Կասպից ծով, որովհետև Թուրքիան չի զլանա նույն Ադրբեջանից խլելու նավթագազային սեկտորի բոլոր իրավունքները։ Այդ հիմա է, որ իրենք խոսում են իբրև թե եղբայրական պետություններ եւ այլ, գիտեք, Ասադին նվիրված այնպիսի բաժակաճառեր կան Էրդողանի եւ իր
ընկերների շրջանակից եւ այնպես չէ որ ժամանակին Բաշար al-Ասադը տեղյակ չէր, չգիտեր որ Էրդողանը դեռևս որ թվականներից իր ողջ քաղաքական կարիերան ինքը անցել է որպես մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը կրող գործիչ ինքը այսինքն Բաշար al-Ասադը փորձել է Իրանի հետ փորձել բալանսավորել թուրքական ներուժի ազդեցությունը Սիրիայի տարածքում ստիպել ռուսական ռազմաբազաներին ինչ որ կերպ դուրս գալ իրեն են խոստումներ են տվել այսինքն ես անձամբ ուղեկցել եմ օրինակ դանիական ֆրանսիական ալտերնատիվ էներգիայի զարգացմամբ զբաղվող ֆիրմաների ներկայացուցիչների պատվիրակությունների այցին Սիրիայի կառավարության էներգետիկայի նախարարության հետ բանակցությունների, որտեղ գերակայությունը տրվում էր եվրոպական, ամերիկյան ընկերություններին, թե նավթագազային սեկտորի զարգացման առումով եւ դրան զուգահեռ ալտերնատիվ էներգիայի զարգացման ծրագրերի առումով, իրենք փորձում են Լիբանանում էլ նույն վիճակներ ընդ որում սահմանափակում էին ռուսաստանյան եւ իրանական համապատասխան ընկերությունների տենդերային ազդեցությունը ինքը փորձում էր գնալ դեպի ավելի այդ Էմիրատների զարգացման ճանապարհով եւ այլն եւ նախազգուշացումներ եղել են թե Ռուսաստանի կողմից թե Իրանի կողմից որովհետեւ մի բան է երբ որ դու Թուրքիայի տեսանկյունից չես ընկնում իրենց կայսերական նկրտումների աշխարհագրական քարտեզի մեջ Պակիստանը ավելի ապահովագրված է այդ առումով ինքը իրեն ոչ ոք չի կարող ասել որ Լոզանի համաձայնագրով դու իմ պատմական տարածքներ ես քեզ կվերադարձնեմ բայց այդ մյուս նշած երկրները Իրաքը, Սիրիան, Լիբանանը տեսեք նույնիսկ ինքը հավակնություն էր ներկայացնում Էրդողանը նույն Երուսաղեմին Հայաստանը, Վրաստանը, ողջ Ադրբեջանը, Իրանից մի ամբողջ հատված թուրքական քաղաքական տեսլականով գեոքաղաքական իրենք համարում են իրենց տարածք եւ դա էր որ մղում էր որ Իրանի Իսլամական Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունը Ասադի իշխանությանը զգուշացնում էին որ շատ մոտ է թողնում Թուրքիային կամ եթե մոտ է թողնում մեզ ինչ վերահսկողության լծակներ թող այդ ճանապարհների վրա որ նրանք չկարողանան մանևրեր իրականացնել ու հետո Հովհաննես Թումանյանի հեքիաթով ինձ չլսեց ձկնիկը, ինձ չլսեց բկրիկը, ով տվեց նավորդը, կարդ մնաց կոկորդը։ Հիմա այսպես ստացվեց ու իմ վախը այն է, որ Հայաստանում էլ մենք իրենց իշխանությանը թողնելով, մենք հիմա շատ ավելի մեծ խայծ ենք կուլ տալու, շատ ավելի մեծ։ Արցախը դաշտ էր, հիմա մնաց Հայաստանը։ Շնորհակալ եմ Արգելյանը, ձեզ թափեցնող խոսքով էլ ավարտենք։ Ես միայն հուսամ, որ ձեզ ավելի շատ կսկսեն լսել Հայաստանում եւ իրապես այդ արժեքավոր վերլուծությունները կօգնեն ճիշտ որոշումներ կայացնել։ Ցտեսություն։ Շնորհակալ եմ,